Սինթետիկ չէ, հիմա նորմալանա իշ ուրաման կարծաբանում է տվել է, որ նա ավելի շատ այդ թեման արձացել է հաշվի առնելով 2011 թվականի իրողություններ, այսինքն Մադրիդյան սկզբունքների հետ կապված։ Եվ բնական է, կարծում եմ, որ դա բերել այսօրվա օրվա հետ կապել և փորձել դրա շուրջ ինչ-որ զարգացումներ ակնկալել, սխալ եմ համարում, որտեղ մենք այսօր պատերազմական իրավիճակում ենք և որևիցե բանակցային գործընթացի շարունակության կամ ինչ-որ Մադրիդյան կամ Կազանի սկզբունքների պայմանավորվածության մասին խոսել ու մտածել, ես կարծում եմ այսօր անիմաստ է, որտեղ մենք այսօր լուրջ պատերազմական իրավիճակում ենք գտնվում, և մինչև այս փուլը մենք չհասկանանք ինչ ձևով ենք ավարտել ու իհարկե ավարտել ենք յուղոտ մեզ, ուրեմն խոսել բանակցային գործընթացների մասին, էլի եմ ասում, ճիշտ չի, որտեվ բանակցությունները եղել են տասնյակ տարիներ, բայց ցավոք տասնյակ տարիների ընթացքում, էլի եմ ասում, ադրբեջանական և թուրքական տանդեմը թույլ չի տվել, որ Մինսկի համանախագահները, համանախագահ երկրները բանակցային գործընթացներում կարողանան հասնել որոշակի հաջողություններ։